Լոռու ցածրադիր գոտում հացահատիկի բերքահավաքը մոտենում է ավարտին։ Նախորդ տարվա համեմատ բերքի ստացված ցուցանիշը ցածր է, կատարած ծախսի ու տանջանքի արդյունքը գյուղացին այս տարի էլ չի տեսնում։ Գյուղացի քարչարում են 1 հեկտարը 150-ից 200,000 դրամ ծախսալու։ Հիմես 2 հեկտար հողիցը, եթե 2 տոննա ծորեն վերունի, պատկերացրեք մի 150,000 վնասանում։ 20 հեկտարից պակաս չի լինել, ես ամենագեշտ տարի։ 14 որտա լավ է։ Պարտանու ժամանակին չենք կարում ստեղծենք։ Կարում չենք ջրենք։ Սերմ լադեր կոմունիստների ժամանակվանուց հետ գծած նրանց փոփշարժանարության մեջ են դնում։ Վերածնել խափում են, ասում են լավ սերմ նա, բայց պիտանի չի։ Նա հենցանացի մի դա, նայ Պանո Վիկալացի մի դա, նայ բաբշե դուրս չեկել, տենց է թողել ատերը։ Պետական ծրագրով նայ քանելա դուրս չեկել։ Նույնն է ծորեն նա գարինա, եթե լի բերեն լավ սերմը բերեն, մքչել պետյուն օգնի օժանդակ է, սլիտր են մքի ժամանակին բերեն, մենակ սլիտրա չկարբամի տա պարորտան ու տա մենակ դրան ուխոչիլնում։ Ցածր բերքատվություն, ցածր գին, շնող ու մտահոգ են տեղում արտադրված հացահատիկի գինն արդեն մի քանի տարի չի բարձրանում, չնայած որ թանկանում է ամեն բան։ Ներկրվող ծորենի գնի հետ մրցակցությունն ի վնաս գյուղացու է, արդյունքում հացահատիկի մշակությունը գնալով դառնում է վնասաբեր։ Այս շուկայի գներով բավական ձեռք չի տալի, ծախսերը չի համապատասխանում, հիմա շատ էժան հացահատիկ ա գալի, չի բռնում էլի։ Օրինակ ինչքանով ա գալի։ Դեստեղ չգիտեմ, ստեղալում ա ասեն 80-90 դրամ։ Մեր արտադրածը հիմա հսկա ծախսերը չի հանում։ Դեստեղ պետքա 150 դրամով ծախես, որ էլի մի բան մնա, այսպես 100 դրամով որ ծախում ես, հողի ծախսերը չի հանում։ Որովհետև չի տալ, էլի բերք չունենք, բերքատվություն չկա ստեղ։ Արդեն մի քանի տարի հավանաբար կլիմայի փոփոխության պայմանավորված ձմռանը ձյան տեղումներ, հատկապես լոռվա ցածրադիր գոտում չկան, որի հետևանքը հացահատիկային մշակաբույսերի ցանկից ստացված միջինի ցածր բերքատվությունն է։ Դե ձմեռը խոնավություն չի լում, զույն չի գալի, ամենակարևորը դրա հետապատճառը։ Գարուն իր ժամանակ գալիս է ուշա գալի, էլի։ Ստեղ մեր կլիման չի համապատասխանում ծորենին։ Ու ծորենը կարելի ասել, որ այդքան էլ չի արդարացնում մեր պայմաններում, դենս կարամ ես այդ տվյալներն են։ Նախկինում ցանել եմ, բայց հիմա չի արդարացնում էլի եղանակի բերումով, խոնավություն քիչ ալնում, ջրելու պայմաններ չունենք Արարատյան դաշտավայրի նման կամ բան, այստեղի պայմաններին ծանոթ եմ, ժողովուրդ են, աշխատում են, պարապող չկա, մարդիկ որոնք որ այգի ունեն, որոնք հացահատիկ են ցանում կամ բան, դա այդպես պակասություն շատ կա։ Ջրհեղեղի պատճառով Աղթալայի ու Քարկոպի փլվածքամուրջները բերքահավաքի այս շրջանում դժվարացրել են բլոկադայի մեջ հայտնված Ճոճկանի ու Այրումի գյուղացիների գործը։ Բարեբախտաբար մեկ կոմբայն գտնվում է Ճոճկանի հավաքակայանում, և հիմա գիշեր-ցերեկ աշխատում է, քանի որ երկրորդը օգնության հասնել չի կարող։ Ժամանակավոր կամրջով պարզապես անհնար է լրացուցիչ կոմբայնի տեղափոխումը։ Հլա որ ես պայդրությամբ չունենք նմանատիպ խնդիր, ունենք մենք բլոկադայի մեջ ասած կամուրջի հետ կապված խնդիր, որ չեն կարող մյուս կողմը տեխնիկա տան, բայց այն կողմը մենք ունենք տեխնիկա էլի հացահատիկը հավաքելու համար ու փարքասու հասցնում ենք, խնդիր չունենք հլա որ։ Մեկ տեխնիկան բավականացնում ենք Ճոշկան և Մեծ Այրում բնակավայրերում հացահատիկը հավաքելու համար, ավելի խիտ գրաֆիկը երկարացված ժամանակով, որպեսի հասցնենք բնակիչների հացահատիկը կայնանք քաղենք։ Օրինակ այս գիշեր մինչև ժամը 4-ը աշխատել ենք, որը անում նայած եղանակից էլ է կախված, եղանակի հետ ենք շարժվում առաջ, որպեսի չփչացնենք բերքը։ Ճոճկան շնող Այրում հատվածում բերքահավաքն ավարտելուց հետո շնողի կոմբայնը կտեղափոխվի Հաղպատ, այնուհետև Օձունի Սարահարթի գյուղեր։ Նոր տեխնիկայի առավելությունը նկատելի է, առաջին հերթին բերքի կորուստներն են քիչ։ Նախորդ տարիների նման այս տարի առհասարակ տեխնիկայի պակաս չի զգացվում, քանի որ հացահատիկի ցանկատարածությունները պակասել են։ Վիճակագրությունը փաստում է, որ իրավիճակը նույնն է ամբողջ Հայաստանում։ Վերջին 5 տարում ծորենի ցանկատարածությունները կրճատվել են 1/3-ով։ Բացի այդ, նվազել է բերքատվությունը, արդյունքում հիմա Հայաստանում կիսով չափ քիչ ծորեն է աճում, քան 2017-ին։ Մինչ պարենային անվտանգության հարցերը ողջ աշխարհում գալիս են առաջին պլան, նաև ուկրաինական պատերազմի պատճառով Հայաստանը պարզվում է, արտադրում է անհրաժեշտ ծորենի միայն 1/4-ը։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերանկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։